Ղազախստան հապկ ուժերի, իսկ իրականում ռուսական զորքի տեղակայումը փակում է թուրքական առաջխաղացման ճանապարհը։ Էդգար Առաքելյան, EnglishNewsdesk.com-ը գրում է. Քաղաքագետ Էդգար Առաքելյանը Facebook-յան իր էջում գրել է. Առաջին կարմիր սլակ Թուրքիայի գլխավորած պանթուրքական ծրագրի իրագործման հիմնական պլանն ու հարվածի ուղղությունները, երկրորդ կապույտ սլակ հապկ ռուսական հակազդեցության ուղղությունները Ղազախստանում, հապկ ռուսական ուժերի հապաղման և բախումների շարունակման պարագայում ամբողջ կենտրոնասիական երկրներում Թուրքիա, Աֆղանստան, Պակիստան, Ադրբեջան քարյակի գործուն մասնակցությամբ վերջնականորեն հաստատվելու էր թուրքական ազդեցությունը Ռուսաստանի խորքեր գնացող հեռանկարով, այդ թվում ահաբեկչական պասաժով։ Ռուսաստանի հարավային սահմանները դառնալու են Թուրքիայի ու միջասիական ահաբեկչական միավորումների հետ շփման նոր սահման։ Ռուսաստանի դեմ մյուս ճակատը բացվելու էր Ուկրաինայով։ Ռուսաստանի դեմ երրորդ ճակատը կբացվեր ներսից կրկին թուրքական տարով Թաթարստան, հյուսիսային Կովկաս հատվածում։ Հիշեցնենք Թաթարստանի ղեկավարի այցելությունները Թուրքիա Էրդողանի կողմից նրա անկախ պետության ղեկավարին վայելարողակարգով ընդունելությունը եւ Ռուսաստանի կենտրոնական իշխանության դեմ Թաթարստանի նախագահի վերջին դեմարշները։ Թուրքիայի համար իր բաղձալի թուրքական աշխարհի ստեղծման վերջին խոչընդոտը մնալու էր Հայաստանն իր Սյունիքով, որը կտրելն այն պարագայում, երբ Ռուսաստանը երեք ուղղություններով ներքաշված է կոնֆլիկտի մեջ, արդեն դժվար չէր։ Ավելին չէր բացառվում, որ Ռուսաստանը մեղրին կտրելու հարցում կոմպրոմիսի փոխանակման գնար Թուրքիայի հետ ուկրաինական ճակատում ու Ղրիմի հարցում թուրքերի լոյալության դիմաց։ Ղազախական թնջուկում կարևոր եւ առանցքային տեղ է զբաղեցնում նաեւ Նազարբաևին իշխանությունից վերջնականապես հեռացնելու օպերացիան, որին անկասկած իր ուղիղ մասնակցությունն ունի նաեւ Ռուսաստանը։ Հետևաբար Ղազախստան հապկ ուժերի, իսկ իրականում ռուսական զորքի տեղակայումը փակում է թուրքական առաջխաղացման ճանապարհը, հնարավորություն ստեղծելով վերջնականապես թողել Էրդողանի պանթուրքական երազանքը, որոշակի թույլատնելով նաեւ Հայաստանից մեղրին փոկելու թուրք-ազերիական ձգտումները։ Հարց. այս պարագայում ճիշտ էր Հայաստանի Ղազախստան ուղարկվող հապկ խաղաղապահ առաքելության միանալը։ Կարծում եմ պատասխանն առավել քան ակնհայտ է։ Թուրքիայի համար 2022 թվականը սկսվում է դաժան։ Yerevan-Times.com-ը գրում է. 2022 թվականի առաջին օրը Թուրքիայի համար սկսվեց գազի 25% թանկացմամբ, էլեկտրաէներգիայի 50%-ով թանկացմամբ, բնական գազի սակագների բարձրացմամբ, ոտած էներգակիրների պետական ներմուծողը հայտնել է բնակչության համար 25%-ով, էլեկտրակայանների համար 15%-ով եւ գործարանների համար 50%-ով սակագների բարձրացման մասին։ Էլեկտրաէներգիայի սակագների բարձրացում 52%-ից մինչև 130%, կախված սպառողի կատեգորիայից։ Նշենք, որ թուրքական իշխանություններին այդպես էլ չի հաջողվում լիրան վերականգնել եւ ընդամենը մի քանի օր բարձրանալուց հետո թուրքական արժույթը սկսել է նորից գահավիժել։ Արդեն 4-րդ ամիսն է, ինչ սննդամթերքը ամեն օր թանկանում է, իսկ առաջին անհրաժեշտ շատ սննդամթերքներ նույնիսկ անհնար է գտնել խանութներում։ Դեկտեմբերի 31-ին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը կոչ է արել երկրի քաղաքացիներին պահել իրենց բոլոր խնայողությունները լիրայով, վստահեցնելով, որ ամբողջ երկրում արժութային ճգնաժամը վերահսկելի է։ Վերլուծաբանները արժութային ճգնաժամի համար մեղադրում են Էրդողանին, ով որոշել է պայքարել բարձր գնաճի դեմ, կտրուկ նվազեցնելով կենտրոնական բանկի հիմնական տոկոսադրույքը։ Ինը հաղթել է Բայդենին։ FaceTime 247.ru-ն գրում է. ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ծնկի է եկել Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինի առաջ։ Այս մասին ասվում է Washington Times-ի հոդվածում։ Բայդենն ասաց, որ կարժանանա Պուտինի հարգանքին։ Իրականում նա թույլ փորձեր է անում, որպեսզի Պուտինի հետ գործարք կնքի, գրում են հոդվածի հեղինակները։ Ըստ լրագրողների հերթական բանակցությունների ժամանակ Սպիտակ տան ղեկավարը լուրջ զիջումների է գնացել Մոսկվայի հետ, քանի որ հրաժարվել է բանակ եւ հրթիռային զենք տեղակայել Ուկրաինայի տարածքում։ Բայդենը մեծ աշխարհաքաղաքական նվեր է արել Ռուսաստանին, չեղարկելով հյուսիսային հոսք 2 գազատարի պատժամիջոցները, կարծում են հոդվածագիրները։ Ավելին, ԱՄՆ գործող նախագահի պատերազմը երկրի ներսում էներգետիկ ընկերությունների հետ խթանում է մոսկովյան նավթարդյունաբերությունը, որը ռեկորդային չափով մեծացրել է վառելիքի արտահանումը ԱՄՆ, նշվում է հոդվածում։ Պարոն Պուտինն առավելություն ունի ամերիկացի առաջնորդի նկատմամբ եւ նա գիտի այդ մասին։ Բայդենի վարչակազմի միակ քաղաքականությունը Ռուսաստանի նկատմամբ թուլության քաղաքականությունն է, ամփոփել են հեղինակները։ Հիշեցնենք, որ Վլադիմիր Պուտինն ու Ջո Բայդենը հեռախոսազրույց են ունեցել դեկտեմբերի 31-ի գիշերը։ Կրեմլի տվյալներով Սպիտակ տան ղեկավարը հայտարարել է Ուկրաինայի հետ կապված իրավիճակի պատճառով լայնածավալ պատժամիջոցներ կիրառելու պատրաստակամության մասին։ ՌԴ ղեկավարն արձագանքել է, ասելով, որ դա մեծ սխալ կլինի։ Այս դեպքում կարող է հաջորդել երկրների միջև հարաբերությունների ամբողջական խզումը։ Բողոքել է Ռուսաստանին Ռուսաստանի Դաշնության պատգամավոր Վիտալի Միլոնովի Արցախ այցի կապակցությամբ։ Slim.am-ը գրում է. Ադրբեջանի նախագահ Իլհամ
Ալիևը նամակ է հղել Եդինայա Ռոսիա կուսակցության նախագահ Դմիտրի Մեդվեդևին կապված իր կուսակցության պատգամավոր Վիտալի Միլոնովի Ստեփանակերտ կատարած այցի հետ, հայտնում է Ինֆոտեկա 24-ը։ Իր նամակում Ալիևը խիստ բողոք է հայտնել։ Նշենք, որ Միլոնովը ամանորի նախաշեմին երկրորդ անգամ է այցելել Արցախի հանրապետություն։ Այնտեղ մի շարք հանդիպումներ է անցկացրել երկրի պաշտոնյաների հետ, նվերներ բաժանել տեղի երեխաներին։ Առաջին անգամ Միլոնովն Արցախ էր այցելել 2020 թվականի հոկտեմբերին, երբ հանրապետությունում ռազմական գործողությունները եռում էին։ Նա դատապարտել է Արցախի հայ ժողովրդի նկատմամբ Ադրբեջանի ագրեսիան, ինչի համար մինչ օրս հետապնդվել է ադրբեջանցի ազգայնականների կողմից։ Էրդողանը հերթական անգամ բառաչեց Զելենսկուն, որ Yerevantimes.com-ը գրում է. Հռեն հեռուստաընկերության վավերագրական և հրապարակախոսական նախագծերի գլխավոր տնօրենի տեղակալ Իգոր Պրոկեպենկոն ֆեյսբուքյան իր էջում գրել է. ՌԴ-ից դեպի Թուրքիա թուրիստների չեղարկումը կորոնավիրուսը չէ, հաղորդում է Ինֆոտեկա 24-ը։ Մենք նորից չենք մեկնելու Թուրքիա և սա արդեն ազգային նշանակության խնդիր է։ Ամեն բան շատ լուրջ է։ Թող հայտնի լինի բոլորիս, որ կես միլիոնից ավել ռուսների չվերթները չեղյալ հայտարարվեցին դեպի Թուրքիա, իսկ դա նշանակում է 32 միլիարդ ռուբլին, այլևս չի մտնելու թուրքական հյուրանոցներ։ Սակայն փողը գլխավորը չէ, գլխավորը տրամադրությունն է։ Թուրքիան ճիշտ է արդարացնում այս փաստը, որ թուրիստների չեղարկման պատճառը կորոնավիրուսն է, սակայն ոչ պատճառը Ղրիմն է։ Էրդողանն հերթական անգամ բառաչեց Զելենսկուն, որ Ղրիմը պետք է վերադարձվի Ուկրաինային, իսկ հաջորդ առավոտյան ՌԴ իշխանությունները որոշեցին, որ Թուրքիայում վիրուսը շատացել է ու մենք այլևս ոչ միտեղ չենք գնում։ Եվ ինչն է հետաքրքիր, սա առաջին անգամը չէ, որ չենք գնում։ Յուրաքանչյուր անգամ, երբ արձակուրդը կգա, ինչ որ բան կգտնվի։ Թուրքերը կխփեն ռուսական ինքնաթիռն, իսկ օդաչուին օդում կոչնչացնեն։ Սիրիայում թուրքերի հետ ինչ որ հաշիվներ կմաքրեն։ Թուրքերը կմիջամտեն ԼՂ-ի պատերազմում։ Սակայն չէ, որ թուրքերն ըստ էության ոչ մի բան չեն թաքցնում իրենց ծրագրերում, ոչ Ուկրաինայում, ոչ Ղրիմում, ոչ Կովկասում։ ՌԴ-ն Թուրքիայի համար տարածք է, որը քոններ կդառնա մեր սկզբունքով է։ Իսկ մենք բոլորս գնում եւ գնում ենք Թուրքիա, ասես մեր ուղեղը խարխլված է։ Եզրափակել է Իգոր Պրոկոպենկոյի գործով մեր առաջին վստահորդը Ռոբերտ Նալբանդյանը այսօր վերադարձավ ազատության։ Ռուբեն Մելիքյան, Aurora News.am-ը գրում է. Գերիների գործով մեր առաջին վստահորդը Ռոբերտ Նալբանդյանն այսօր վերադարձավ ազատության։ Այս մասին իր Facebook-յան էջում հայտնել է իրավապաշտպան Արցախի նախկին ՄԻԲ Ռուբեն Մելիքյանը։ Գերիների գործով մեր առաջին վստահորդը Ռոբերտ Նալբանդյանն այսօր վերադարձավ ազատության։ Նա 52 օր կալանավորված էր, նախ ադրբեջանական, ապա հայկական զնդաններում։ Հիմա Ռոբերտը կվերադառնա իր 3 անչափահաս զավակների մոտ ու կփորձի ապաքինվել դեռ Ադրբեջանում ստացած մարմնական վնասվածքներից։ Տարոսը մեր մյուս տղաներին, կրկնեմ, թշնամական գերության մեջ նրանց անցած տառապանքը պետք է ինքնին բացառել կալանքը Հայաստանում։ Հետգրություն։ Ինձ հետ պետք է լինեին իմ գործընկերներ Սիրանույս Սահակյանն ու Դավիթ Ավագյանը, սակայն նույն ժամին նույն գործով վերաքննիչ դատարանում նրանք փորձում էին հիմնավորել մեր մյուս վստահորդին Սերժիկ Ամիրխանյանին ազատությունը վերադարձնելու անհրաժեշտությունը, գրել է նա։